Sirelineres, Cezasım ben. Bari Bari Luis. Barev Garun. Bari Luis Baitar Garun. Amenat Germ Garnanain Barev Nere Poloris. Amenat Tak Garun Nere Poloris. Թող գարունը մեր բոլորիս կյանքում մշտական եղանակ լինի, թող գարունները կանուչը գնան, թող գարունները միշտ ծաղկունք բերեն, թող գարունները միշտ լավ լուր բերեն, թող գարունները միշտ բարին բերեն, թող գարունները միշտ գան ու մնան, թող գարունները Նոր սրտեր գերեն, թող գարունները հիշարժան լինեն, սիրելիներս, ինչ հաճելի տրամադրությունով ուզում եմ բոլորիս ողջունել, գարնան ավետիսով, գարնան գալով, գարնան շնչով, գարունը իմ համար տարվա մի ուրիշ լավ եղանակը, ճիշտ Աստված ստեղծեց տարվա մեջ 4 եղանակ եւ բնականաբար ամեն եղանակ ունի իր պետքությունը եւ անհրաժեշտությունը բայց գարունը մի ուրիշ կյանք ա բերում մի ուրիշ շունչ ա բերում թե երկրի վրա թե երկրունքում այնպես որ սիրում եմ գարունը սիրում եմ գարնան անուշ բույրը Սիրում եմ գարնան ծաղկունքը, նամանավանդ սպիտակ ծաղկունքը, երբ որ ծաղկում են ծառերը, երբ որ ծաղկում են մարդկանց սրտերը, հոգիները, աչքերը, մտքերը, ոնց կարելի ա չսիրել գարունը, ոնց կարելի ա չսիրել ծաղկունքը։ Ինչքան ասեմ, հանգիստ ու հանդարտ տոնով, կփորձեմ թվարկել գառնան անուշ անուշ բույրը գառնան անուշ անուշ այսպես ասած առանձնահատկություն ունի կյանքում բայց այս տարվա գառնը իմ համար յուրահատուկ ալինելու տա աստված բոլորիս համար էլ յուրահատուկ լինի տա աստված բոլորիս համար էլ անակնկալներով լինի քանի որ հենց գառնան գալու հետ Գալույա նաև իմ մաման, ում համ ես եմ շատ սպասում, համ էլ դուք եք շատ սպասում, ու ոնց կարելիա, այդքանից հետո ես գարունը իմ համար առանձնահատուկ չհամարեմ, սիրում եմ գարնան բոլոր գույները, անգամ տեղացող անձրևը, անգամ վաղորդյան ցողը, անգամ գարնանային են թեթև քամիները, մի խոսքով, գարունը շունչ ա, գարունը կյանք ա, գարունը հույսի, լույսի, ավետիսի սկզբնակ էտա իմ համար ու տա աստված բոլորիս կյանքում գարունները միշտ լինեն, բարին բերեն, բարին ավետեն ու ամենա լավ, այսպես ասաց, մտքերը բերեն բոլորի սրտերը եւ տները ինչև եմ տեսանյութը շատ կարճ է շատ փոքրիկ է դեռ օրվա բլոգը կլինի այս պահին ուզում եմ կոնկրետ գառնան մասին խոսել ասել շնորհավորել ասեմ որ ձեզ շատ եմ սիրում թող գարունները կան ու չգնան Այսքանով ավարտեմ փոքրիկ վլոգս, իսկ մենք կհանդիպենք դեռ օրվա վլոգում։ Պակա-պակա։